սրամորը ես ում, սրամորը ես ում, որ վախենում եմ կեզ համար, նարկաման աննասունի մեկնադրանից ինչ ասը սպասելի է, մտացում ես ինչ կլներ, եթե ես հանկարծ չգայի։ Ինչ մտքով սանցավ երկացեքը։ Չեմ էլ ուզում մտացա, որ չգա ինչ կարար լիներ։ Պաստորեն մարդսպանելն էդքան էլ դժվար բան չի, հա՞։ Ես պատրաստ էի սպանել դրան։ Սպանում էի արդեն։ Ինձ կացողությունը շատ ծանոթ է ինձ։ Այդքան է դժվար չի մարդսպանել, ճիշտ ես ասում։ Հետո նա դժվար։ Ահա, բայց ինչ-որ պատճառ պետք ա չէ, որ մարդսպանեն։ Իսկ իմ գորը ինչ էր արել դրան։ Իմ գորը այդ անասունին ինչ էր արել։ Ամբողջ կյանքդ էլ քեզ տասպետ պատասխան չունես։ Հոգնել եմ արդեն։ Իմ կյանքում ամեն ինչ սխալ է գնում։ Ինչ ինձ հիշում եմ, մենակ հարցեր ունեմ, այդ քո ասած հարցերը, լիքը հարցեր, որոնք անդադար տալիս եմ ինձ, պապայիս, Աստծուն, բայց պատասխան չկա։ Լավ, մտահոգ ենք կարևոր է հիմա դու հանգստացի։ Ես վիճակիս դուրս արիում հանգստացի։ Գնա ժան, ես արդեն լավ եմ, մի քիչ գլխացավ ունեմ, բայց ես այդտեղ կխմեմ կանցնի։ Աժար չի թող։ Ժանը ինչ կլինի, գնա էլի, գնա, ես գնամ պարկեմ, ինչ կլինի։ Ես կուլտուրական ծրում ես, հա։ Ավաճած իր քունը ստանում է, գնան քնեն։ Գնա, գնա, նստի։ Մեծ սիրով։ Մեծ սիրով կքնի։ Կուզեն ինձ քնել, որ ընդհանրապես չարթնանալի։ Շանու ապրել ենք հանտահաճա դարձել, երբ տեսնում ես, թե շուրջըտ ինչ հակատարվում, դե ինչի ենք ծավում, եթե պիտի սենց անիմաստ մահանանք, անիմ աղբերը, ծնվեց, մանկություն ապրեցինք իրար հետ, շատ նպատակներ ունեինք, ու ինչ եղավ, ինչ եղավ, հան։ Ինչի մենք ունեցանք, թե կուզ մի փոքր ժամանակը, որ պիտի հետո աղբերը սենց անիմաստ գնար։ Լավ, վերջ, շատ ես խորանում։ Սաղս էլ հարցեր ունենք, ես կեզ իմ կյանքը, որ պատմեմ, դու քոյս ունեցածով կեզ երջանիք կսկս։ Մեկ-մեկ ասում եմ, մեկը ալնի պատմեմ կյանքիս մասին կինոնը կարի։ Տեսնես երջանիք մարդիկ կան ընդհանրապես։ Լսի։ Ոնց հա, կարծում եմ, որ այն մարդը, ով ամեն ինչ ունի, մեկա էլ ինչ-որ բան ուզում, էլ ինչ-որ բան իրան չի բավարարում, իսկ այն մարդն էլ, որ ոչ մի բան չունի, հենա երջանիկ չի էլ։ Թողեց գլխացավոտ։ Չեմ զգում, արդեն ոչ մի բան չեմ զգում։
Zangi, papa, e tăs ieri pe calu. Nici ca nu-și ca în candav. Ce am zumit ca ești Viciakov tăsni? E do piti harța hehtane, e sinci piti irea nasem. Ce mi-l zumă tațăm, te inci încă ca nehenți, imana e sa meni ci masin. Imangist caras bajamit. Horet artă în cuțit. Ce să ne zahăr mă să nu ce e gălucul stană, mă zumem bajambem. Te vor zumem bajambem, mi-am mai norățun ce, băiți. Ai ies că hosale, mi-am mai riscat ca în norățuna. Mă anavant vor horet hosat să les. Da, hosățing. Harnăveți irar, avel pacați banări și atasăți. Băiți de asele heci. E trapet camer. Isc te iramăt că stați mi te ce? E geamă dacă ți-i scătă. Isc arba duci harnăveți, vă zuhet o biznesi meci când tine ce unenac. Sira arveles. Că luhăt gorțăreles tăga geam. Nici am jana cum ce harnăvei. Sens tenenț et pastă. Meți când tine e arăcea mea scangneți nu. Vazdu-mă mea halabeluțiunerii vrea. Այսինքն ես քո համար խնդիրներ ստեղծեցել եմ։ Ինձ համար չէ, քեզ համար։ Նոր ջան, ինչ ունեմ, չունեմ քոնն է, ինչ որ դիզել եմ, կուտակել եմ, ինչքան հարստություն ունեմ։ Դու ես իմ 50-ը արդեն գլորել եմ։ Իսկ դե դրանից հետո ինչքան կմնա ապրելու, դա էլ Աստված գիտի։ Իսկ կարող ես սկսեմ ես վատություն անել։ Խոսքը տվել տեսնենք։ Ինչ ես քեզ ցած բան, պապ։ Այսինքն ո՞նց ցած։ Ցած համարցակ անվախ։ Բաժանվողը դու ես, ուզում ես որ ես լաց լինեմ։ Չէ, դու հասկանում ես ինչ եմ ասում։ Լավ, Վլադ, շատ մի խորացի։ Դու չէիր ուզում ալիքի հետ կոնֆլիկտի մեջ մտնեիր ու դրա համար չէիր ուզում որ ես բաժանվեի։ Բայց հիմա գնացել հետը խոսել ես։ Վլադ, եթե ուրիշ ասելու բան չունես, գնա գործել եմ։ Փոխվել ես ես վերջերս, սկսել ես կտրուկ քայլեր անել։ Մարթայից ընդեղ ազատվեցիր, հիմա էլ ուզում ես ալիքից գլուխդ ազատես։ Վլադ, ժամանակը սխլում ես։ Ես քեզ մենակ կանչել էի նրա համար, որ քեզ ասեմ, որ իմ համաձայնությունը տալիս եմ, կարող ես բաժանվել։ Բայց այն աղջկան, որ սիրում ես, ես իրեն պիտի տեսնեմ, մինչև տուն բերելը, որովհետև ես վերջերս ու ասես տուն ենք բերում։ Այդ մեկը դժվար։ Ես դեռ հույս չունեմ, որ այդ աղջիկը ինձ կների ու իմ հետ կլինի։ Հերը երևի վազել աղջկան է ասել, սա էլ կոտորում է իրան։ Հետ ինչ մտնելու ձևարը։ Լավ, Օպար ջան, հեսա դուրս գամ, նորից ներս մտնեմ։ Լավ ասենց, Օպար։ Բայց դու լավ կապիկ կաշխատես ցիրկում, հա։ Հերդ չի տեսնում ինչ տաղանդավոր ես տանի ընդունել դա ցիրկ։ Օպարը լմյատ ինձ նայի։ Հա, նայում եմ, ով է նախշել։ Պապայի արև, եթե դու չլինեիր, քո հարգանք պատիվը չլիներ, թե թողեի այդ ինձ այսօրը գցեր, բայց ինքը չնայեց, որ ես քո աղբոր տղեն եմ։ Գցել էր ոտերի տակ տուր թե կտաս, տուր թե կտաս, որ թե չփախնեի, բարքիմ սաղ չլինեի։ Ինչ ես արել, որ ժամը քեզ այդ օրն է գցել։ Ո՞նց իմացար, որ էդի արել։ Արա, մի ժամա էդ ես ասում։ Հոպար, Հոպար ջան, էդի ապերախ չունա։ Դու դրա համոր էդքան բան ես արել, տես էդի ուրացավ ու ինձ ինչ օրը գցեց։ Քիչ եմ ունում ես քեզ արդեն գցեմ ոտքերիս տակ այնքան կան, որ… Արա, մարդ պտի ներվ ունենա, որ քեզ դիմանա։ Հա, բայց ինչի համար, Հոպար։ Հարցնում եմ, ինչի համար ա ծեծել։ Խանդի հողի վրա, Հոպար ջան,
Եկավ, տեսավ ինձ այն աղջկա հետ են սևանցու, որ դավաճանել է քրոջս Վլադիկը, այդ աղջիկը էլի, ու մի անգամից հարցակվեց վրես, չթողեց գոնե մի բան ասեի։ Ճիշտ ասա, Արամիկ, սուտ խոսքերիդ համար ես էլ չեմ նայի, որ աղբորը ստեղենես ու այդ ժամանակ Ժանոյի պես չեմ ծեցի է, այնքան կտան, որ սեփական ոտներով ստեղից դուրս չես գա։ Հոպար, ասեցի ճիշտը, մտավ, տեսավ ինձ այդ աղջկա հետ ու վայրենուպես վրա տվեց։ Դու ինչ գործ ունեիր այդ աղջկա հետ։ Այ հոպար ջան, կանգնած խոսում էի, նորմալ, դաշը ձենս չէի բարձացրել։ Արա, բայց դու ինչ բարոյական իրավունք ունեիր գնացել ես այդ աղջկա տուն, աղբորը սպանելես հիմա քրոջդ, ինչի մասին էիր խոսում։ Բայց չմոռանանք, հոպար, որ այդ ամեն ինչի սկիզբը իրանք են դրել, ով էր իրանց խտրում կապվել ամուսնացած տղամարդու հետ։ Լավ, շատ ես խոսում։ Հոպար, բայց մի հատ նայի ես բանա, որ արելա, հիմա որ վաղը մյուսօր տամ դրան սատ կացնեմ, կնեղանաս չէ ինձանից։ Հանգիստ վերընգի տեղը, ես կպարզեմ ինչի ինչոցը, հետո նոր կասեմ, բայց եթե իմացել եմ, Արամիկ, եթե իմացել եմ, որ ստել ես, վիզատ կպոկեմ։ Սխալվել եք, ես գրող չեմ, ես բիզնեսմեն եմ։ Գիտես ինչ, կարող ես հետ վերցնել այդ քո չորացած բիզնեսները, որոնց տակ իմ ստորագրությունն է, ինչի՞ս ա պետք, ինձ իմ փողերն ա պետք, վերադարձրու իմ փողերը։ Հա, դու ես անբարո Արարած, բայց ինչքան գիտեմ, դու ինձ մոտ փող չունես, այդ ինչը պիտի վերադարձնեմ։ Դու ինձ պարտք ես, դու ինձ պարտավոր ես փող տալ։ Ես քեզ ոչ մի բան պարտավոր չեմ, իսկ քո ծառայությունների համար դու շատ-շատ լավ ես վարձատրվել, ու այն տարիներին, որ բախտ ունեիր հասարակելու, դու այնքան բան տեսան վայելեցիր ես կյանքում, որ ամբողջ կյանքումը չէիր տեսնի, հնենց որ գնա ու հանգիստ մեռի։ Ես ես ինչ արեցի, չեմ կարող ձերքերս ծալած նստել, ես պետք ամ իման մտացեմ, չեմ էլ կարող վերադարնել ընդեղ, որ տեղից եկել եմ, մի բան մտացի մարդա։ Այ մարդ, մարդ չտեսնի, խայտարակ կլինենք, հերիկա մեկին հանդիպեն, վաղը սաղ քաղաքը կխոսի, որ Ալեքսեյ Տրակիչի կինը գնացել է գուշակի մոտ։
Բարև ձեզ, կարելի է? Ինչ ես ես անգամ մենակ եկել, բայց փակ աչքերով ինչ իմացաք, որ ես եմ? Բաց աչքերով կարելի է կույր լինել, և փակ աչքով կարելի է ամբողջ տիեզերքը տեսնել. Ինչ հետաքրքիր է? Ոչ այնքան հետաքրքիր, որքան ձեր ընտանիքի պատմություններն են հետաքրքիր, Տիկին. Մենակ եմ եկել, որ այսօր ինձ ասեք ամեն ինչ, ինչ կապված է իմ ընտանիքի հետ. Ամեն ինչ? Այո. Զգուշացնում եմ, որ արյունոտ էջերը շատ է. Ոչինչ, դուք ասեք, ես ուզում եմ դրանք իմանալ։ Ոնց կուզեք, ես իմ գործի տերն եմ։ Կներես տղայս, կներես իմ բալա, որ թողնում եմ քեզ էստեղ ու հեռանում, բայց քրոջ դեմ ուզում փրկել։ Ներիր, ներիր, որ չպարզեցի, թե ով ակո կյանքը խլել, շատ բան ունես ինձ ներելու, շատ բան, կկարոտեմ քեզ, դավաճան Սևա, կկարոտեմ։ Ես եկել եք ես հրաժեշտալու իմ տղա, իմ անուշ բալա, իմ գոր, թե կարող ես ներիր, թե չէ, մեկ ամենք վաղթ է ուշ հանդիպելու ենք, ես գալու եմ քեզ մոտ, ով մնալու է երկրի վրա թող բարձենա։ Կոտիկ, կարող ներսում ես ծանոթ մարդ լինի, ու մենք լինենք խայտարանք։ Բայց խիմքի խայտարանքը լինենք որ։ Դե եսին, Կոտիկ, ամաչում եմ։ Ինչից ես ամաչում, ձյասը, ու մենք իչ վատություն արի, որ ամաչում ես։ Կոտիկ, լսի, ինչ ես կարծում, ես էլ չեմ կողնորոշվում, այնեք գլամուրնի մարդիկ, կնում են սենց տեղեր։ Դո է պուշոգ, լսի, կեզ ինչ եմ ասում, Ω, նամանան դու չէ, հսը բիճակը, ակյութ են, է։ Մանը չում եմ։ Չկա մի վերադարձրեք, թող մնա։ Բայուսակը։ Ասում էի չէ, որ ամեն ինչ պետք չի իմանալ։ Արյունը շատ է ձեր ընտանիքում, շատ։ Վայ։ Վայ, Ագին, Կոտիկ, վայ, ոնց ես կյանք, վայ։ Ես հերթի մեջ եք։ Են էլ իշկան ժամանակ։ Այմար մեկ է ասում ենքի տովա ներսը, դու զգա մենքի մտնենք էլի։ Անգինջ որ դու Կոտիկին մի լսի, Կոտինը էլի, խոսումա, ուղակ ես կոմերև անցնում եք, Կոտիկն ասեց մտնենք, դու ես է չուզեցի իրան մերժը։ Աղմուկ է, կանգարում եք, ավրաստանում եք, ու ես դրանից սկսում եմ բարկանալ։ Ուշոք սուս մնա էլի, տերվես մարդը բարկանում է, ինչ ենք պրովկաս ներձ է, թո անգինը հանգիստ գնամ եք են ներս մտնեք էլի։ Հա, ես գնամ, հա։ Հա, հա։ Բակա։ Բարև ձեզ, ոնց եք։ Ես լավ եմ, բայց դու կրտնած եք։
ինչն է ձեզ իմ դուրը բերել։ Երեխայի։ Ինչ էի ասել Անգինին, որ նա էշից ընկած դուրս գնաց։ Դու սուս մնա։ Կոտիկ։ Լավ չեք անում։ Սիրուն չեք անում, ուրիշի կյանքով ապրելը ճիշտ չի։ Ես ձեզ հետ համաձայն եմ, արեք անցնենք մեր խնդիրներին եւ ուզում ենք իմանանք երբ են երեխա ունենալու այ։ Դե եթե մնաք այս կնոջ կողքին ունենաք, իսկ եթե ոչ։ Կոտ։ Այդ ինչ ասեցիք։ Կոտ, կոտիկ ինձ դավաճանումա։ Հա, շան տղա, ես կեզ ուրիշ ձև կգտնեմ։ Ուղությունը տպոխում ես։ Ես չէի ուզում, դու ստիպեցիր։ Ժանո, կամ գնա, կամ պատասխանի, հա։ Չեմ ուզում պատասխանեմ, դու մի լարվի, հա։ Հանո, ախար ես չեմ կարողամ, նենց տպավորությունը, ոնց որ ես կանգնած լինեմ քո այդ մարդու միջև, ոնց որ ես ուզենամ կռիվ գցեմ ձեր մեջ, բայց ես չեմ ուզում ընդհանրապես, որ տենց լինի։ Չկա տենց բան, դու մի խառնվի։ Ես ինձ չեմ ուզում մեղավոր զգալ, առանցնել լիքը մեղքեր կա ուսերիս։ Ուսերի մեղքը։ Աչքովս տենամ չերմավատա։ Ժանո, խնդրում եմ էլի, գնա, բայց մինչև գնալը հետ զանգի այդ մարդուն, հասկացի էլի, ահա որ վատ եմ զգում։ Շատ իզուր Ադան է, իմ ու Լևի հարաբերությունները չեմ փչանա, դու ուտես դեմ Մինգի։ Հիմա որ դու այդ զանգերին չես պատասխանում, ինքը կարա մտածի։ Չեմ վերցնում, որովհետև չեմ ուզում, գիտեմ ինչի համար զանգում։ Հաստատ եմ ոչելոտը գնաց է նստել ականջին բողոքվելա, նայել զանգումա։ Դրա համար դու այդքան իմանալով չպետք է դրան այդ օրը գցեիր։ Դրան մեռնելու հարցում ես պիտի օգնեմ։ Ի՞նչ։ Իզուր էի խոսում ես կա։ Չնո, ես չեմ հանգստանա, հանգիստ չեմ քնա այնքան ժամանակ, մինչև չիմանամ, որ դա չկա, այլ գոյություն չունի։ Այս երկրի երեսին չկա, ու ասա որ արդարա, որ իր անունները ընդհանրապես պիտի չլինեն, չծնվեն։ Դու չես հասկանում։ Լևը ու իր աղբերը, որ իր տղուց այդքան էլ լավը չի։ Քեզ ու հորդ ողջ չեն թողի, եթե իրանց լակոտի մազը ծրվի, հասկանում ես այդքանը։ Էստեղից էլ հետևություն էլի, որ Վլադը ինչ ասում էր, ճիշտ էր ասում։ Էդ ինչ մի ճիշտ բան ասել Վլադը, որ դու ի՞նչ ես օգնես հարցում, որ այդ մարդասպանին պատժենք։ Ու հիմա դու ընդամենը զբաղված ես ինձ միամտածնելով։ Ես ուզում եի ամեն ինչ ճիշտ լիներ, որ մենք բաժանվեինք նորմալ մարդկանց նման ու բարեկամներ մնայինք, բայց դու ամեն ինչ անում ես, որ մենք իրար վիրավորելով ու ցավ պատճառելով բաժանվենք։ Լսի, ես քեզ չեմ կանչել ստեղ հանդիպման, որ դու իմ ներվերը ուտես քո այս ձևական ճառերով։ Տեսնում ես, քո այդ դաժե նորմալ խոսալ չի լինում, ամեն ինչ պրոբլեմ ես սարքում։ Դու ինձնից չես բաժանվելու, մենք միշտ միասին ենք լինելու։ Ատենց, հա։ Ու քանի ողջ ենք, մենք միասին ենք լինելու, ես քեզ բաց չեմ թողնելու։ Իսկ եթե ես ասեմ, որ ես ուրիշին եմ սիրում, դրան ինչ կասես։ Դու պետք է մնաք ինձ սիրես, դու պետք է մնաք իմը լինես։ Եթե հանգստացի հիստերիայի մեջ մի ինգի, ես քեզ երբեք էլ չեմ սիրել։ Ոչ չես սիրել, եթե ինձ հետ ամուսնացել ես։ Մեր ամուսնությունը հաշվարկ էր։ Հաշվարկ չի եղել, ես եմ քեզ սիրել, ես եմ քեզ միշտ սիրել, ու մենք միշտ միասին ենք լինելու, Վլադիկ տղա, մինչև մահ միասին ենք լինելու, թեկուզ հաշվարկով։ Մենք բաժանվում ենք, ու ես քո ուզելուն չեմ նայում։ Եթե վատով ես ուզում, ուրեմն վատով կբաժանվենք։ Եթե մենք բաժանվենք, ես գիտես ինչ կանեմ։ Կսպանեմ քո այդ սիրուհուն։ Ինչ կանես։ Կսպանեմ քո սիրած աղջկան, եթե ես քեզ հետ չլինեմ, ոչ մեկ քո հետ չի լինելու։ Կարմեն։ Ես իմ ասելիքը ասեցի,
Եթե դու ինձանից բաժանվես, ես դրան կսպանեմ ուղակի։ Ես արա միգի օգնությամ դուրս եմ գալու դրա հետքին։ Ժանո, ես պապային չեմ զանգելու։ Ինքը կարող է շատ ուշ գա։ Իսկ ավելի շուտ ես եմ ուզում, որ ինքը ուշ գա։ Նեցոր դու կարաս հիմա հանգիստ գնաս։ Խնդրում եմ էլի գնա։ Կարող ան ու ես դա է։ Անաստեղ ու եթե հանգարս նորից ինքը լինի, ես անգամ բախտը չի բերելու։ Զանգում եմ զանգերիս, ինչի չես պատասխանում։ Դուրս գանք, կբացատրեմ, այդ չէր հասնել ստեղ։ Աղբորս տղուն ինչ ես ստեցել։ Յա, ես որ կամինակ ես բերել իմ աշխատավայր։ Ալիկ, ես շոկի մեջ եմ, ու ես պահին միակ տեղը, ուր ես պետք է գայ ու կարող էի գալ, դա քեզ մոտ էր։ Ինչ հասկանամ, ասացիցդ հանգինջո։ Դու մարդասպան ես։ Կնիտ, լավ չես։ Չէ, Ալիկ, լավ եմ, ավելին ասեմ, նույնիսկ զարմացած չեմ։ Ես հավատում եմ, որ դու կարող ես մարդ սպանել, ինչպես նաև սիրուհիներ ունենալ, ու այդ ամենը գիտակցելով տարիներ շարունակ ապրել եմ քեզ հետ։ Դու սկսում ես ինձ նյարդայնացնել, գիտես։ Բանո, գուշակի մոտ էի գնացել։ Գիտես ինչ էր ասեց քո մասին։ Ինքը չի կարող իմ մասին ինձ այն շատ իմանալ։ Եթե չես հելում գրում գուշակների մոտ, ինձ անից հարցրա, որ անկյունից ես ուզում ինձ ճանաչել, հարցրա, ես քեզ կասեմ։ Էլ մի գնա գուշակների մոտ, փող դուր։ Ինչա, գյոլա տվել։ Մեղավորը ես եմ, այո, փողերը կոնտրոլ չեմ ան։ Գիտես ինչ, Ալիկ, երբ մտածում եմ, թե այդ փողերը ինչ ճանապարներով են գալիս մեր տուն, ընկնում մեր ձեռքերը, ես սկսում եմ վախենալ, նույնիսկ չեմ ուզում դրանց կպնել։ Եթե չես ուզում, մի ուզի։ Բայց ո՞նց։ Ինքան ուզող կա։ Այսօր աշխարհում փողից ավելի մեծ հրաշագործման գոյություն չունի։ Մարդկանց ուզածն ի՞նչ է այսօր, փող, փող ու էլի նորից փող։ Այսօր փողը ումից ինչ ասես կսարքի։ Այո, ոնց որ քեզ մարդուց սարքեց հրեշ, այդ ոնց ես վարվել աղբորդ հետ։ Ես, որ ես եմ, փորձում եմ թեթև ապրել, ես ապշեցի, թե այդ գուշակը ինչեր սկսեց թվարկել, ես ապշեցի, սարսափեցի, երբ իմացա, թե դու ինչեր ես արել աղբորդ գլխին։ Հետ ինչեր է ասել։ Քեզանից լավ ով կիմանա ինչեր ես արել։ Լսի՞, ես աղբորը սիրում եմ։ Ու այդ ամենը սիրելով ես արել, չէ։ Չես համար եմ արել, չես ու երեխեքի համար։ Եթե ես թույլ տայի, որ Լևի այդ անօրինական տղեն օրինական դառնար, մեզ ու քո դատարկ երեխեքին ոչ մի բան չեր հասնի։ Ալիկ, հիմա այդ Լևի սիրուհին կա՞։ Սաղա։ Հա, Սաղա։ Ինքն էլ ա Սաղ, տղեն էլ ա Սաղ։ Ու Լևի կտի տակ է։ Ժանան մեղավոր չի, որ ձեր աղբոր տղա։ Մնաց սուս մնա, ես պաշտպանության կարիք չունեմ։ Թողած մարդը իմանա,
որ դու ինձ պաշտպանելու համար ես իր եղբոր մարդասպան տղային ծեծել։ Շատ չի խոսում մանկությանդ ընկերուհին։ Խնդրում եմ, մեզ մենակ թող։ Կթողնեմ։ Բայց ես կասեմ հետևյալը, որ եթե մի շատ սիրուն օր ձեր եղբոր մարդասպան տղային մեռած գտնեք, իմացեք, որ անմեղ մարդու թափված արյան համար ինքը մի օր պիտի պատասխան տար։ Ուրիշ մեկը լիներ, վաղուց արդեն դիակ էր այդ խոսքերի համար։ Աղբորը տղու փոխարենել մեկ ուրիշը լիներ, իր արածի համար արդեն դիակ էր։ Որ ծեծում էիր, ինչ է իր մտածում։ Ճշտով ապրող մարդ ես, սաղ կյանքը ճշտի գովեր կողմ ես է։ Ոնց եմ վարվում բռնաբարողի հետ։ Սարկում ես Արամիկի գլխին։ Էդ իմ մասին էդ կարծիքին ես։ Եթե տենցայի ունեմը ես ու դու խոսալու բան չունեք։ Հերիք եղավ արդեն, սզվացրիք, սաղը ձեզ տվել առել եք, ձեր կայֆերով եք շարժվում, լեզու եք դրել բերամերդ։ Աղբորը սպանել է Հերիք, չի միատել ես աղջկան ամոտիկ անում, եկա այն պահին, երբ ինքը ադանեին։ Մի շարունակի։ Եթե ուզում ես կարաս իմ հետ հախու հաշիվան ես, այդ մեկը ես ճիշտ եմ արե։ Ու եթե մի անգամ էլ աղբորը տղեն ադանեին մոտ եկավ, ես իմ քայլերի համար պատասխանատու չեմ։ Զգույշ խոսի։ Չպատժվել աղբորը տղուն դարձրել է ես իմինչ, կամ դու իրան ուշքի բեր, կամ էլ ես կանեմ այդ իմ ձևով, ու այդ կլինի արմատ։ Իսկ մտածել ես ինչ կլինի դրա շարունակությունը։ Հա, մտածում ու գիտակցում եմ, թե ինչ կլինի, բայց այդ ինչ չի կանգնացնի։ Էլի եմ ասում, եթե մի անգամ էլ ադանեին մոտ եկավ, լավ չի լինի։ Կգաստում կխոսենք, ընկերուհուդ էլ բացատրի ու հասկացրու, որ եթե Արամիկից վրեժ լուծի, ուրեմն դա անպատիժ չի մնա։ Վերկաց։ Սուս մնա, թո քնեմ։ Ապեր վերկաց, հետդ խոսալու բան ունեմ, ինձ նայի։ Կարմեն չո կյանքս մի կեր, կատաղացեմ կատաղությունս վրետ կթափեմ։ Ինձ նայի, բան եմ ասում։ Սա ինչ հա։ Սա ինչ հա, կապտած աչք չես տեսել։ Ով ա արել։ Մեծն ժանոն, ճանաչում ես։ Հա, գիտեմ ով ա, պարտադիր չի, որ ճանաչեմ։ Ասա ինչ ես ուզում ու դուրս արի։ Արամիկ, ուզում եմ, որ ինձ օգնես։ Այ Կարմեն ջան, մեկը լինի ինձ օգնի։ Ինձ պետք ա, որ իմանամ որտեղ ա ապրում իմ թշնամին։ Էն Սևանցի սրտակեր Ադանեի մասին է խոսքը։ Ադանե, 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 գրողը տանի քեզ Ադանե։ Հելը մի ոպե, ու ինչի տա պետք իմանալ, թե որտեղ ապրում էդի։ Ուզում եմ սպանել դրան։ Շատ դաժան ես, գիտես, իմ գժոտ քույրիկ։ Դու մի խառնվի, ես դրան սպանելու եմ, ու դու ինձ օգնելու ես այդ հարցում։ Լավ, արի սենց անենք, իրար այդ պայմանավորվենք, դու Սևանցում ես վարի տալի, ես էլ են Ժանոյին։ Ժանան ինչի է քեզ այսօրը գցել։ Էն Սևանցու համար, քուրիկ ջան, գնացել էի, որ դրա վերջը տայի, էն էլ կինոյի տղեն եկավ։ Ըխ, պիտի սպանեիր դրան։ Բա քեզ, քեզ ինչ թողայի։ Երբ են գնում դրա տուն։
Իմ գժուկ, քո ջոգելով ես էլ քեզ պիտի տանեի դրա մոտ ապուշս, հա? Եթե չտանես, վատ կլինի քո համար, Արամիկ. Զգուշացնում եմ. Լավ, արդեն շատ ես խոսում. Թող վատ լինի, դավ այս սենյակից. Շուտ արա. Չեմ գնա. Հիմա ինչ կասես, էլի խրատներ կտաս, էլի ճիշտ ու սխալ կանես? Ոչ, ես ինչքան դարդուցավ ունեք? Դնով թեղով կկորչենք, եթե լևն իմացավ տխում ասին. Ալիկ, ոնց որ ես միամիտ մի անգամ բերանցս թրցրել եմ, գիտես? Ես վատան չտեսնես, լավը չես տենա ու չես տենա։ Մի տեսակ շատ անհանգիստ եմ։ Որ կուշակների տրներն են գնելու փոխարեն, երեխեքովը զբաղվես, ավելի հանգիստ կլնես։ Վայ դե լավ էլի, Ալիկ, լավ էլի, զբաղվում եմ էլ ոնց զբաղվեմ։ Բայց այդ գուշակը այնքան վատ բաներ ասեց, հիմա ես այդ գուշակին որ հավատամ, չէ, մեր անցյալը ապագայի հանդեպ փառք ա լինելու։ Ասեց քարը, քարի չի մնա, Ալիկ։ Լսի, ես էլ սկսեցի այդ գուշակի մոտ գնալու մասին մտածել, գիտես։ Հա։ Կյանքը հեշտ բան չի, ու մեր դաժան որոշումներն էլ այդքան հեշտությամբ չեն ընթանում։ Ինչի համար ես դա ինձ ասում։ Որ հաջորդ անգամ գազու սկսես խրատներ կարդալ գլխիս, իմանաս, որ ես իմ անցած կյանքը շատ լավ գիտեմ, ճիշտ ու սխալն էլ գիտեմ, ու գիտեմ ինչ գնով եմ հասել այն վայրկներին, որ հիմա ձեռքիս տակ են, որից դուք էլ հետ չեք մնում։ Ինչ օգուտ, ինչ օգուտ, որ երեխեքս դժբախտ են, Ալիկ։ Փողը հաճույք ու կայֆերը ապահովում, ոչ երջանկություն։ Դա, Ալիկ, ես չգիտեմ, Կարմենի հետ ոնց վարվեմ։ Կմտածեմ, կասեմ ոնց վարվես։ Ես քեզ գիտեմ, ինչ-որ մի տեղ քեզ տեսել եմ, դեմքը ծանոթ է։ Դու Լևի Սիրուհին էիր։ Իսկ դու ով ես։